Ապրեք, բարձրացրեցիք բոլորիս տրամադրությունը, ես եվս մեկ անգամ ուզում եմ նշել, որ իմ ստուդիայի սաներն են այսօր ինձ հյուր, շնորհավորում եմ բոլորի տամանորը, ուզում եմ, որ միայն երջանկության ուրախության տարի լինի բոլորի համար, և քանի որ մենք միշտ խոսում ենք ամանորի մասին, կարծես ամանորի մասին, երբ խոսում ենք և մտքերը, գաղափարները, երազանքները, միշտ խոսում ենք նաև սերնդի մասին, այնուամենայնիվ որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ, ինչ դուք կմաղթեք ձեր տարեկիցների, նարե օրինակ, քանի որ ամանորը ամենահրաշալի եւ հրաշքներով լի շրջանն է ինձ համար, եւ փաթաթված ենք տակ ծածկոցով, տակ թեյի բաժակը ձեռքներիս, ամանորյա ֆիլմեր ենք դիտում, մեր սիրելի գիրքն ենք կարդում եւ իհարկե ստեղծագործում ենք։ Ես բոլորին խորհուրդ եմ տալիս, որպեսզի հավատան հրաշքներին, քանի որ մենք դառնում ենք այն, ինչին հավատում ենք եւ այն, ինչ ընտրում ենք։ Օհոյակապ խոսքեր էին, մի քիչ նույնիսկ անսպասելի, որովհետեւ կարծես սպասում ես, որ երազանքները պիտի լինեն շատ ավելի հասարակ եւ շատ ավելի երկրային, կարող եմ այսպես ասել, բայց իսկապես հետաքրքիր գիրք ստեղծագործել, սա իսկապես հարստացնում է բոլորիս։ Հայկ, դու որպես կարելի ասել խմբի հասուններից եւ հին դեմքերից մեկը, խնդրեմ արդի փոխանցի խոսափողը, դու ինչ ես կարծում, ինչ է այսօր պետք երիտասարդությանը։ Երիտասարդությանը պետք է կյանքին ավելի թեթև նայել, ահա, իրապակայի մասին մտածել, բայց չմոռանալ, որ պետք է կյանքը վայելել, ահա, սիրով լսնել իր կյանքը, ահա, հետաքրքրություններով, եւ միչեւ մենք չզարդարենք մեր կյանքը, ոչ մեկ այն մեզ համար չի անում։ Այո, Հայկ ջան, ես համաձայն եմ քեզ հետ, եւ միշտ ասում եմ, որ այս տարիքի երեխաները բավականին խելացի են եւ շատ ավելին են, միշտ քան մենք պատկերացնում ենք եւ ինքներս մեզ համար, չգիտեմ, կարծես դնում ենք սահմաններ նրանց համար, վստահ եմ, որ այո, եթե մենք չգեղեցկացնենք մեր կյանքը, ոչ մեկ մեր փոխարեն դա չի անի։ Դե ինչ, ես ուզում եմ Նարի ջան փոխանցի եւ լսեմ նաեւ շնորհավորանքներ, շնորհավոր եմ Արփի օրինակ դու։ Շնորհավորում եմ բոլորի ամանորը, ցանկանում եմ, որ նրանք միշտ հասնեն իրենց նպատակներին, առողջ լինեն, կարևորը։ Դա շատ կարևոր է։ Այո, ես նաև ուզում եմ ասել, որ մենք, քանի որ մեր ամեն առավոտը սկսում ենք ողջույններից եւ մեր բարևներն ենք ուղարկում հեռավոր Սպյուրք, ես ուզում եմ ասել, որ մենք նաև ունենք Սիրահայ մի շատ տաղանդավոր երիտասարդ աղջինակ Նանոր անունով, որը մեր խմբում է, եւ ես կուզեի, որպեսզի Նանորը եւս փոխանցեր իր շնորհավորանքները իր Սիրահայ ընկերներին, բարեկամներին եւ հարազատներին։ Չնա բոլորին մաղթում եմ ամենալավն ու բարին։ Մանավանդ այն մարդկանց, ովքեր գտնվում են Սպյուրքում կամ ընդհանրապես հատկապես սիրիահայերին, ցանկանում եմ բոլորին առողջություն եւ ցանկանում եմ ամբողջ աշխարհին, որ ընդհանրապես չլինեն պատերազմներ, որովհետեւ դա իսկապես սարսափելի բան է։ Ապրես, իսկապես դա սարսափելի է, եւ այսօրով մենք երևի միակ բանը, որ կարող ենք երազել, ցանկանալ, մաղթել, դա խաղաղությունն է։ Թող խաղաղություն լինի մեր երկրին եւ ամբողջ աշխարհին, որովհետեւ երբ կա խաղաղություն, մենք կարողանում ենք ստեղծագործել, արարել, աշխատել եւ ի վերջո ժպտալ։